Մամ դժվար էր միա ձանգեր գոնե ես կգայի։ Այ բալամե, այնենց խառնված ենք որ, այն այնենց խալաթով արդեն ընգնում է ճամփան, լավ է հետո հասկացա, ինչ եմ անում։ Հələ նա է չէլ պատասխանում։ Երևի բժշկի հետ է խոսում, ցավ տանը։ Հա, ես գնացի մամ, ես կգնամ ու տեղում կպարզեմ։ Որ գնանք միասին ենք գնալու, ցավ տանեմ։ Ես էս տանը չեմ մնա, ես բախում եմ։ Մամ, լավ էլի երեխայություն անելու վախտը չի։ Ալո ջանուն։ Վարդ, հիմա զբաղված եմ, ժամանակ չկա, հետո կզանգես։ Էլեխ են ո՞նց է ազիզ, ուզում է իմանա էլի, նորություն բանման կա։ Վատա, վարդ, վատա։ Կյանքին վտանգ ա սպառնում։ Աչի դու դեպիլ ես, չեմ հասկանում, այդ մարդու սիրտը կանգնել ա, ասում որ կյանքին վտանգ ա սպառնում։ Հա, ման։ Այ, տանն լավ չի, Միշո ջան։ Հիտուսներ զանգել, քավոր, գալիս է ճամփինը։ Այն աղջկան ու երեխուն էլ ոչի կցե հետևից բերում։ Լավա, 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 դու էլ դու խտեղը պահիր, ամեն ինչ լավա ալելու։ Նոր մի հատ կլիզմել եմ, ժամանակ եմ տրել վրեն, ընգած սիրտ աճարում, եթե չճարեց, իրա սիրտն ա հանելու դա, ամեն ինչ լավ կլի։ Հաղ քավոր ջան, լսին սուրբ մարդ ես։ Լավ ալելու, ցավը տանը մի նեղվի, հաստատ լավ ալելու։